Grazie, leggo. Սարգսյան, մեր տեսախցիկը արձանագրեց, որ մի կին քվեարկեց իր սկեսրոջ փոխարեն։ Դուք դա տեսաք, սակայն որևէ քայլ չձեռնարկեցիք, ինչու՞։ Դա ես ոչ մի բան չեմ տեսել, այստեղ, հա, ես չեմ տեսել, ես չեմ նկատել նման բան։ Ով էլ օգնող եղել է, միասին մտել են քվեարկել դուրս եկել։ Ես չեմ տեսել դա, ես եթե նկատեի, անպայման կկանխեի, բայց նման բան ես չեմ տեսել։ Ախր ինչ արձանագրեմ, եթե խախտում չի եղել։ Ինչ արձանագրենք, եթե խախտում չի եղել։ Հարցը մոտեցավ խցիկին և քվեարկեց իր սկեսրոջ փոխարեն։ Դա խախտում է, թե խախտում։ Միասին մտել են քվեարկել դուրս եկել։ Մեր տեսախցիկը արձանագրել է, որ նրա փոխարեն է քվեարկում։ Մեր տեսախցիկը արձանագրել է։ Ես ձեր խոսքով, որ ասում եք իր փոխարեն ընտրել է այդ կինը, այն կինն ընդեղ նստած, իրոք մոտիկացել եմ հանձնաժողովի նախագահին, ինքն ասում է ես դեպի չեմ նկատել։ Ես դրա համար եմ մոտիկացել ընդ։ Ես տեսա խցիկը արձանագրեց, հարցը գնացել է իրեն։ Դուք ում վստահված Վարժան Ներսիսյանի։ Դուք տեսաք, որ նա պայման սկիսուրը ստե նստելա, հարցը գնաց իրեն փոխարեն քվեարկեց։ Ինչու՞ չեք արձանագրում։ Ով ում կիսուրնա, ես չգիտեմ, ով ում հարսնա, ով ում կիսուրնա, բացարձակ ես չգիտեմ, ով ով ա։ Մենք դուք չեք տեղացի, ես բոլորին ճանաչում եմ դեմքով։ Գրանցվելու պահներ, գրանցվելու հետ կապված։ Ախր դուք մի խախտում էլ եք արել, տիկին, ես դա նկատել եմ։ Ես անձապեն, ես այն երիտասարդին դեմքով ճանաչում եմ, դուք եք քվերարկողին, դուք եք ինք վերարկողին, դուք եք հարցում։ Մեր աշխատանքներին խնդրում եմ չխոչընդոտել։ Խնդրում եմ մեր աշխատանքներին չխոչընդոտեք։ Ինչու՞ չեն արձանագրվում խախտումները։ Ինչու՞ չեն արձանագրվում։ Ինչու՞ դուք չեք արձանագրվում խախտումները։ Պետք է մոտենաք եւ համապատասխան ներկայացնեք։ Նման պահին Էդվարդյանին եկեք ինձ ասեք, որ խախտում կա։ Ես էլ կմոտիկանամ, կպարզեմ։ Այդ պահին հիմա ես ինչ իմանամ, ով ով է։ Պարտավոր եք արձանագրել։ Ոչ մի խախտում չի եղել, որ արձանագրվի, ինչ պիտի լինի, որ արձանագրվի։ Դուք այն երիտասարդին ասում եք, ինքը գա ձեր օգնի։ Շատ են արդեն 15-ից տեսնում։ Ինչու՞ չեք արձանագրում խախտումը, այդ կինը մեր հետ զրույցում ասաց, որ… Ոչ մի խախտում չի եղել, որ… Դի կինը մեզ հետ զրույցում ասաց… Խախտում պիտի ես արձանագրեմ։ Ընտրողը մեզ հետ զրույցում ասաց, որ ես նոր քվեարկեցի, սկեսրոջս փոխարեն։ Տենց հնարավոր չի, տենց բան չի եղել։ Տենց բան ես չեմ նկատել։ Հաստացի մեկ ասում ենք, դու ասում ես տենց բան չկա, ամեքը ձեր պարտականություն նկատարեց։ Ամեքը կարող է ձեր պարտականություն նկատարեց։ Մենք չէ տեղյակ ենք, նենց չի, որ անտեղյակ մարդիկ ենք։ Անկերուհի, ես վիճելու մտադրություն չունեմ, բարձր գորալ մտադրություն չունեմ։ Դու հաստացի այդ խախտումը կատարում էի։ Ինքս բնավորությամբ շատ հանգիստ եմ, աշխատեք մեր աշխատանքներին չխոչընդոտել։ Չենք խոչընդոտում։ Ինձ տեղեկացրին, որ այն դակած անձնագրերով չեն քվեարկում։ Իսկ ես ձեզ հենց սկզբում ասացի։ Ասացի դրա գնացքը անցավ։ Հենց այդ էլ սկզբում խախտում։ Դա հիմա որ այդ պապիկին տեսակ, որ այդ երիտասարդը պապիկի կարծիքին քիչ կանխեցիք էլի, ես էլ եմ քեզ հետ ուստեղ կանգնած նույն բան։ Օրինակ եթե նկատեմ եք, քիչ է կանխը։ Դուք գործող քաղաքապետի վստահված ասում եք, դուք չտեսաք, որ տարեց գնա։ Ոչ, ես ընդամենը ձեր բողոքի համաձայն մոտիկացա նախագահին, որ տնում։ Հիմա մենք ձեզ տեղեկացնում ենք, որ տիկինը մեր տեսախցիկի մոտ ասաց, ես չգիտեմ որքանով է ճիշտ ցավը տանեմ։ Այդ որ դուք տեղեկացնում եք, ես էլ եմ ձեր համար եկել հազար բան չնկատի։ Բայց մենք վստահված անձ ենք, մենք կարան կանխենք, էլի այ հիմի մեր քույրիկը կարար կանխեր այդ պապիկի գործը։ Պապիկ, տատիկ, ես ինչ։ Դե ես որը նկատում եմ, ես կանխում եմ։ Ես
չեք նկատի։ Ոչ մի բան։